Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, օրերս լրացավ 1990 թվականի Բաքվի հայ բնակության դեմ իրականացված ջարդերի 30-ամյա տարելիցը։ Դա Թուրքիա և նրա խամաճիկ Ադրբեջանի կողմից հայ ժողովրդի նկատմամբ իրականացվող ցեղասպան քաղաքականության հերթական դրսևորումներ։ Այս մասին շատ է խոսվել և խոսվեց նաև այստեղ Հայաստանի և Արցախի խորհրդարանականների համատեղ նիստում։ Բայց ես ուզում եմ անդրադառնալ մեզ և մեր սերունդներին ուղղված պատմության դասերին և պատկաններին։ Այսինքն, նման ողբերգական իրադարձությունների ֆոնին, որոնք են լինելու մեր լրջագույն հետևությունները և հետևաբար նաև ռազմավարական քայլերը։ Ահա վասեք, առաջին, թուրքերի գերնպատակը դեռևս 19-րդ դարի կեսերից, բայց հատկապես 20-րդ դարի սկզբից մեծ թուրանի գաղափարի իրագործումն է, այսինքն պանթուրքիզմը։ Այս ճանապարհին ամենաազդու խոչընդոտը հայն է և Հայաստանը, հետևաբար նրանք չեն դադարեցնելու ոտնձգությունները մեր ժողովրդի և մեր պետականության դեմ։ Երկրորդ, ելնելով վերոնշյալից, մենք պետք է բազմապատկենք մեր ջանքերը տարածաշրջանային և միջազգային հարթակներում առկա հակապանթուրքական ներուժը համախմբելու և համակարգելու գործում։ Այս առումով շատ կարևոր է ճիշտ դիրքավորվել համաշխարհային հանրության ընդհանրական շահերի տիրույթում, արժևորելով մեր բացառիկ դերը պանթուրքիզմի որպես համաշխարհային չարիքի կանխարգելման գործում։ Դրա մեծագույն գրավականը ի հեճուկս Թուրքիա և Ադրբեջանի տարածաշրջանում միանգամից երկու հայկական պետությունների գոյության փաստն է, որոնք արդեն ակնհայտորեն անհաղթահարելի խոչընդոտ են դարձել մեծ թուրանի գաղափարի համար։ Երրորդ, մենք պետք է պինդ կառչենք ցեղասպանություններով պայմանավորված մեր պատմական հիշողությունից, որքան էլ որ այն այրունոտ և արցունքոտ լինի։ Մենք պետք է այն բարձրացնենք ինստիտուցիոնալ մակարդակի, քանզի այդ հիշողությունը մեր ազգային իղձերի իրականացման ընթացքի ամենաարդյունավետ խթաններից մեկն է։ Չորրորդ, Ադրբեջանը կոպտորեն խախտել է 1921 թվականի Մոսկվայի և Կարսի առանց այն էլ միջազգային իրավունքի տեսանկյունից խիստ խոցելի և ոչ իրավաչափ պայմանագրերը։ Անհիմն կերպով ստանալով Նախիջևանի հովանավորությունը, Բաքվի այսօրվա չակերտավոր բազմաէթնիկ մշակույթի քարոզիչների հայրերը ոտնահարեցին Նախիջևանի ստվար հայկական բնակության իր հայրենիքում ապրելու իրավունքը։ Եվ հինգերորդ, մենք պետք է ապրենք, բայց ապրենք մեր պատմական տարածքներում, որտեղ ավելի դյուրին է պաշտպանվել, որտեղ մենք կարող ենք ազատ և հպարտ ապրել։ Վերջին 100 տարիների ընթացքում Թուրքիա և Ադրբեջանի վերահսկողության տակ գտնված հայկական գրեթե բոլոր տարածքները բացառությամբ Արցախի ցեղասպանության և էթնիկ զտումների հետևանքով ամբողջովին հայաթափվել են։ Սա նշանակում է, որ մենք պարտվել ենք, սակայն Արցախի հաջողված ազատագրական պայքարով մենք հաղթանակի սկիզբ ենք դրել, որն անշուշտ պետք է շարունակական լինի։ Ադրբեջանի ցեղասպան և ռազմադենչ քաղաքականության մեր պատասխանը պետք է լինի հայ ժողովրդի իրավունքների, այդ թվում ապրելու իրավունքի վերահաստատումը Նախիջևանում և Բադմանքում։ Սիրելի հայրենակիցներ, ազգային իղձերն ու երազանքները կատարվում են, երբ հավատում ու ձգտում ենք միասնաբար, երբ հավաքական ուժ ենք դառնում։ Շնորհակալություն։